Պետք է մտածենք, որ շատ ժամանակ այդ կեղծ թեզերը կարող են նաև, այսպես հասարակությանը նետել նաև դրսից, բաժանարար գծել գծելու և այն, առավել ևս, որ մեր հասարակությունը, որ վերցնում ենք ազգային մնույթի տեսանկյունից, հայությունը մնացած երկրների նման չէ, ուկրաինացիներ և այն, որպեսզի կարողանան հեշտ բաժանել իրենց գաղափարները, դրա համար ներկում են սին գաղափարներ, որոնց հետևից կարող են գնալ մարդիկ, որոնք ճիշտ չեն կողմնորոշվում։ Դրա համար ես խնդրեի, որ այստեղ լրատվամիջոցները կան, պատերազմ հայտարարել այդ թշնամանք տարածողներին, հայհոյողներին, զրպարտողներին, դա կլինի իշխանության պաշտպանության դիրքերից, դա կլինի ընդդիմության դիրքերից ընդդեմ իշխանության։ Երկուսն են մեր թշնամիներ են, անկախ նրանից ում են քննադատ։ Ես չեմ պատկերացնում իմ որ հայ-հայի մասին, հատկապես մենք ընթերցում կանայք ինչպիսի արտահայտություններով են հանդես գալիս։ Ես չգիտեմ դրանք կեղծ ինֆորմացիաներ են, տեղեկատվության աղբյուրներ են, թերյան են, բայց ամեն դեպքում մենք բոլորս այդ ինչին էստեղ ենք, ես ինձ զգում եմ մեր հայրենիքում։ Մեր հայրենիքում անկախ նրանից Արցախում է, թե Հայաստանում է, Սահմանամերձ գոտիներում է եւ այլ, Գյումրիում է, բոլորը պետք է լինեն պաշտպանված հավասարապես։ Մեր հայրենիքը մեկն է եւ քաղաքականապես եւ մարդու իրավունքների տեսանկյունից մենք բոլորս պետք է պաշտպանված լինենք եւ մեզ միավորողը պետք լինի ընդհանուր գաղափարը, որ ճշնամին գտնվում է սահմանից այն կողմ, մենք ներսում ոչ մի ճշնամի չունենք։ Այդ տեսանկյունից ես կցանկանայի, որ դուք ձեր գործունեությունը շարունակեք։ Հիմա վաղը չէ մյուս օրն է, կարող եմ կամ ինչ-որ քանակության մարդիկ հավաքեն գալ այստեղ հակառակ ասել, մենք իրար ապացուցելու բան չունենք, մենք ապացուցելու բան չունենք, որ մենք մի հայրենիք ենք, մի ազգի տարբեր հատվածներ ենք, ասենք ոնց որ մեր մնացած սահմանամերձ գոտիներ, Արցախը գտնվում է բոլորի ուշադրության կենտրոնում, ինչի համար, որ հիմնական զարգացումները ազգի անվտանգության տեսանկյունից տեղի են ունենում Արցախում և Հայաստանի սահմանամերձ գոտիներ, դրա համար հայության ուշադրությունը պետք է լինի բևեռված Արցախի վրա և Հայաստանի սահմանամերձ գոտիների վրա։ Վաղը չէ մյուս օրը այս հարցերը լուծելուց հետո ուրիշ խնդիրներ ունենա, մենք կհամախմբենք այդ խնդիրները լուծելու համար, իսկ մնացածը ես ազնվությամբ եմ ասում, լուրջ չեմ ընդունում այդ դավադրության տեսությունները և այն զանազան հայտարություններով, որ մեր քաղաքացիները հանդես են գալիս և այն, մենք պետք է ավելի շատ կենտրոնանանք միավորիչ գաղափարների վրա, իսկ միավորիչ գաղափարը Հայաստանի և Արցախի անվտանգությունն է, մեր հայրենիքի պաշտպանությունն է, դրանից վեր գաղափար չկա։ Այդ տեսանկյունով ես կցանկանամ, որ դուք ևս ձեր գործունեությանը ձեր թշնամիներ ման չգան, նույնիսկ ձեր քննադատողները, իհարկե, եթե չեն հայտնի։